Իրականում սա ուրախալի է, որ շատ մարդիկ իրար ճանաչել են թե օնլայն հարթակում, թե օֆլայն հարթակում մեր նախագծի, մեր բոլորիս նախագծի շրջանակներում։ Մենք պատմել ենք, որ երբ մենք բանտարկված ենք, շատ մարդիկ օֆլայն հանդիպումներ են արել տարբեր քաղաքներում, տարբեր երկրներում եւ ծանոթացել են իրար հետ, որովհետեւ որպես հիմք ծանոթության գաղափարախոսությունն ա եղել, աշխարհահայացքը, մտածելակերպը եւ դա տվել է այդ ֆունդամենտը, որ լրիվ տարբեր մարդիկ, տարբեր մասնագիտությունների տեր, տարբեր ճաշակների եւ զբաղվածության այդ մարդիկ ինչ որ ընդհանուր լեզու են գտել եւ նաեւ աջակցել են մեզ, ինչի համար շատ շնորհակալ ենք։ Նույնն էլ օնլայն հարթակում շատ կայֆ է, որ մենք մտնում ենք, տեսնում ենք արդեն մարդիկ իրար բարևում, ինչ որ երբեմն ինչ որ դիսկուրսներ են գնում, որոնք մեզ հետ առհասարակ կապ չունեն, մենք չենք էլ անդրադառնում, որտեղ մարդիկ իրար մեջ են ինչ որ բաներ քննարկում, մենք մենակ ուրախ ենք, որ սա հանդիսանում է նման շփման համար հարմար հարթակ։ Այնպես որ շատ նորմալ է։